Ընդդիմադիր պատգամավորները համոզված են, որ Լոռու, Սյունիքի և Տավուշի մարզերի մի շարք համայնքների միավորումը էլ ավելի կխորացնի ճգնաժամը ինքնուրույն համայնքի կարգավիճակի ձրկվող գյուղերում, մինչդեռ համայնքների խոշորացման նախաձեռնությամբ հանդես եկող կառավարությունը և խորհրդարանի իշխող մեծամասնությունը պնդում են, դա իրավիճակը բարելավելու լավագույն ճանապարհն է։ Խոշորացնի թե ոչ, այս հարցը չի կարող քննարկվել։ Միջազգային պրակտիկան ցույց է տվել, խոշորացումը աներկբա է։ Ծրագրի իրականացումն այսպիսով նպաստելու է դեպի նոր կենտրոններ բնակչության միգրացիային, ի վերջո հանգեցնելով որոշ բնակավայրերի դատարկմանը։ Հայաստանը այս գյուղերում, որտեղ երեք ինչպես դուք նշեցիք, մարդկային ռեսուրս չի մնացել, ֆինանսական ռեսուրս չի մնացել, չի կարելի ձեր բանի գնալ։ Դուք ընդհանրապես իրականացնում եք հեշտ կառավարման համակարգ, միջազգային կառույցների նկատմամբ պարտավորությունների կանոն, այս լիքը պիլոտային գումարներ է գալու, տասնյակ կառույցներ կան ՀԿ-ներ, նայել եմ հաշվետվությունները, որոնք ստեղ ծնվում են։ Դուք չեք կարող, ասենք, մի քանի 100 բնակչություն ունեցող գյուղում ունենալ կատարյալ ինքնակառավարման համակարգ, ել չեմ ասում մի քանի տասնյակ բնակչություն ունեցողներում։ Հայաստանի 3 մարզերի 22 համայնքներում այս տարվա մայիսի 17-ին տեղի ունեցավ տեղական հանրաքվե, պարզելու բնակչության կարծիքը որոշ դեպքերում միմյանցից բավական հեռու գտնվող 7-8 համայնքների միավորման մասին։ Ընդհանուր առմամբ կողմ քվեարկածների թիվն ավելի մեծ է, սակայն պատգամավորները շեշտում են տեղական հանրաքվեի մասին օրենքով քվեարկության արդյունքները դրական են համարվում, եթե կողմը ընտրողների ընդհանուր թվի առնվազն 1/3-ը։ Լոռի մարզում միայն Թումանյանն է 8 գյուղից, որ 8 համայնքից, որ ապահովում է 1/3-ի պահանջը։ Տավուշի մարզում 2 մարզը միայն, Աղավնավանքը և Խաչարձանը 8-ից, որ 1/3-ը բավարարում են։ Այսինքն մենք ինչ ենք անում, մենք մեզ ենք խաբում։ Ընտրողների 1/3-ը կողմ է քվեարկել միայն Սյունիքի մարզում, ըստ հրապարակված արդյունքների, 2 գյուղերում խոշորացմանը դեմ քվեներ չեն արձանագրվել, ինչը ըստ ընդդիմադիր պատգամավորների կասկածելի է։ Անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանը նշեց, որ կողմ է համայնքների խոշորացմանը, բայց պատգամավորի կարծիքով ծրագիրը հաջողություն կունենա տեղերում ընտրական համակարգը բարեփոխելու դեպքում միայն։ Հիմա համայնքներ ունենք, որտեղ մարդ կա 15 տարի համայնքի ղեկավարը։ Եվ տեղական ամբողջ ռեսուրսը ենթարկված է ուզուրպացիայի մի մարդու կողմից։ Եվ դա բերել է նրան, որովհետեղ ոչ մի նոր իդեա, նոր գաղափար, նոր զարգացում, բան, մեռած վիճակ է, դե ոչ մի բան չի կարող զարգանալ։ Հիմա լավ ենք անում, թե ո՞վ, ես համոզված եմ, որ լավ ենք անում։ Ռիսկեր կան, իհարկե կան, որոնք որ մենք պիտի փորձենք չեզոքացնել։